Ողջույն բոլորներին, ովքեր այս պահին հանրային հեռուստատեսության հետ են, դուք դիտում եք Ողջույն Արցախ նախագիծը։ Այսօր մարտի 16-ն է, 5 շաբթի, տաղավարում Հունան Թադևոսյանն ու Անի Մանգասարյանն են։ Մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ինչպես միշտ խոստանալով, որ հանրայինում օրը հագեցած է լինելու։ Այսօր մեր եթերում տեղ են գտել բազմաժանր հաղորդումներ, գեղեցիկ երաժշտական համարներ եւ նաեւ ուսուցողական թեմաներ։ Դեզ հյուրասրահում էլ կլինեն հաճելի զրուցակիցներ, կխոսենք աշխարհից ու կյանքից, ընտանեկան արժեքներից, մշակույթից ու արվեստից, հայրենիքից ու զինվորից։ Մնացեք հանրայինի հետ մինչև ժամը 21-ը, իսկ մենք սկսենք մեզ հատկացված եթերաժամը։ Ունան առաջարկում եմ այս պահին մեր հեռուստադիտողին ծանոթացնել օրվա մարտի 16-ի եթերացանկը։ Այո, օրլարտական ծրագիրը կանդրադառնա երկրի ամենակարևոր իրադարձություններին, հիմնական թողարկումը ժամը 29-ը։ Այսօր ձեր ուշադրությանն ենք առաջարկում Լուսինե Ղարախանյանի իրական արժեքներ էջի Անդրանիկ թողարկումը, որի հիմքում մարդու հոգեբանությունն է ու աշխարհայացքի ձևավորումը։ Ժամը 18-ի օրլարտական ծրագրից հետո մեր գործընկերուհի Նարենիկ Օղոսյանը տաղավարում կհյուրընկալի Նյու Յորքից փիլիսոփայի, զրույցի թեման փիլիսոփայության արդի հիմնախնդիրներն են եւ փիլիսոփայության տեսանկյունից ցեղասպանության երևույթը։ Ներքին ու արտաքին քաղաքական անցուդարձը Վահրամ Աթանեսյանի Պոստֆակտում քաղաքական էջում։ Այնուհետ եթերը կշարունակի ճշմարիտ ճանապարհ հոգևոր հաղորդումը։ Լիդիա Եպիսկոպոսյանի Իմ իրավունքի էջը կտեղեկացնի Արցախցի երեխաների պատկերացումները իրավական համակարգի վերաբերյալ, նրանց կողմից առաջարկվող փոփոխությունները մեր երկրի օրենսդրական դաշտում։ Անի խոստովանենք, որ հանրայինում ամենահասանելի եւ ամենաանմիջական, ամենաթափանցիկ հաղորդումը հարց մասնագետին բաժինը, որն ուղիղ կապ է հաստատում էկրանից այն կողմ հեռուստադիտողի եւ տաղավարում հյուրընկալված մասնագետի հետ։ Այո, համաձայն եմ, ի դեպ բարեկամներ, այսօր հարց մասնագետին բաժնում կաշխատի Սոֆի Իվանիդիսը։ Իսկ թե ինչ թեմա են քնարկելու մասնագետի հետ, իմանանք այս պահին Սոֆիից։ Բարի երեկո, Սոֆի։ Բարի երեկո։ Բարի երեկո իմ գործընկերներ, այսօրվա իմ հյուրը դիմածնոտային վիրաբույժ Հայկ Պապիկյանն է, նրա հետ խոսելու ենք դիմածնոտային վիրաբուժության մանրամասների մասին, հնարավոր վիրաբուժական մեթոդների մասին, իսկ կանանց մեր զրույցում այսօր առավել մեծ տեղ ենք հատկացրել, այնպես որ կանանց խնդրում եմ միանալ մեր զրույցին ու հենց բժշկից էլ ստանալ իրենց հուզող հարցերի պատասխանները, խնդրեմ։ 94-35-22 հեռախոսամարն այս պահից գործում է, հեռուստադիտող բարեկամներ, ձեզ ուզող հարցերը բարձրացրեք մեր քաղաքային հեռախոսամարի միջոցով, պատասխանները ստացեք ժամը 19-ի լրատվականից անմիջապես հետո։ Եթերացանկում տեղ են գտել նաև մուշմուշիկ մանկապատանեկան ծրագիրը, իսկ հանրայինի եթերը կամփոփի Վարդգես Բաղարյանը մեր տուն ու տեղ հաղորդաշարով։ Ի դեպ հաղորդման հյուրը Ալբերտ Սաֆարյանն է։ Արցախի հանրային հեռուստատեսության օրվա մարտի 16-ի եթերը, ինչպես նկատեցիք, այսօր եւս հագեցած է։ Առաջարկում ենք միասին դիտել իրական արժեքներ էջը։ Շարունակեք հետևել մեր ծրագրին, քիչ անց տաղավարում կլինենք մեր հյուրերի հետ։ Կյանքի որակը պայմանավորված է նախ եւ առաջ բարոյահոգեբանական եւ նոր միայն սոցիալ-տնտեսական հենքով։ Եթե հասարակությունը կարողանում է պայքարել արատավոր ու սխալ արժեքների դեմ, ապա նրա անոմիկ եւ ամուլ դառնալու վտանգը նվազագույնի է հասցվում։ Եթե նա չի կարողանում պայքարել, ապա սկսում են նրանում նորմավորվել մանկամիտ եւ մուտանտ պատվիրակված արժեքներ, ինչը բացաբար է ազդրադառնում հատկապես երիտասարդության արժեհամակարգի վրա։ Բարև ձեզ, եթերում իրական արժեքներ հաղորդաշարի Անդրանիկ թողարկումն է, ինչու իրական արժեքներ, որովհետև այսօր չափազանց շատացել են այսպես կոչված արժեքները, եւ շատ դժվար է դարձել իրականը կեղծից տարբերակելը։ Մենք միասին կփորձենք բացահայտել իրական արժեքներ, այնպիսի արժեքներ, որոնք կարող է եւ պետք է նպաստեն մեր մտավոր եւ հոգեվոր ներուժին։ Մենք կփորձենք միասին տարբերել ցորենը որոմից։ Այսուհետ մենք մեր երիտասարդների հետ միասին կփորձենք բացահայտել իրական արժեքներ, այնպիսի արժեքներ, որոնք իզորու լինեն, բացահայտել, իզորու լինեն նպաստել մեր մտավոր եւ հոգեվոր ներուժին, այնպիսի արժեքներ, որոնցով մենք կարողանանք կառուցել ճիշտ տեսլական, ամրապնդել մեր ինքնությունը, ազգային ինքնությունը։ Ուրեմն չնայած երիտասարդների մոտ առկա հաջողություններին եւ առավելություններին,
Այնուհանդերձ նրանց մոտ կա արժեք, բազմակի արժեքներ, ոչ թե երկակի, այլ հենց բազմակի։ Ընդ որում վտանգավորն այստեղ այն է, որ սկսում է, չեմ ասում ձեր մեջ, երիտասարդների մեջ, կողքի գոյակցել, ապրել հակադիր ու կեղծ արժեքներ։ Օրինակ, ապրիլյան պատերազմի օրերին շատ ու շատ երիտասարդներ մեկնել են սահման և արել են այն, ինչ որ պետք է։ Բայց երբ խաղություն է սկսվել, հարաբերական անդոր, չգիտես ինչու, նրանք կամա թե ակամա սկսել են ակնկալել շնորհակալություն առանձնաշնորհումների, գուցե նաև մեդալների և արտոնությունների տեսքով։ Կամ ասենք հարսանիք են անում օտարամուտ արժեքների ներմուծման, բայց չգիտես ինչու, նաև ուզում են պահել հայկական հարսանիքի բեմագրային կառուցվածքը։ Սրանք երևույթներ են, որոնք չեն կարող շրջանցել ձեր հոգեկան աշխարը և վտանգավոր են ըստ էության։ Իսկ ինչով է պայմանավորված, որ այդպես է։ Գիտեք, շատ բացատրություններ կարող ենք տալ, բայց հիմնականը այն մենք ունենք արժեքների, ավանդույթների ամնեզիա, հիշողության կորուստ, ազգային ավանդույթների և արժեքների հետ կապված, բայց միևնույն ժամանակ ունենք նաև փնտրտուք և շատ հետաքրքիր ու պարադոքսալային բան կա։ Մենք փնտրում ենք արժեքներ, բայց փչացնում ենք նաև հետ խորհրդային շրջանի գրեթե բոլոր երկրներին այս վիճակը ճգնաժամային, ի դեպ ասեմ, ծանոթ է։ Այսինքն կա մակերեսային մշակույթի ձևավորման վտանգ, բայց կա նաև ունեցածը պահպանելու ուժեղ միտում, հակադիր արժեքներ, որի ծնունդը, ես կարծում եմ, գաղափարախոսության, հստակ գաղափարախոսության պակասի հետ է կապված։ Օրինակ, կոմունիստական գաղափարախոսության մեջ, սիրելի երիտասարդներ, հստակորեն ամրագրված էր խորթային մարդու բարոյական կոդեքսը։ Եվ այդ կոդեքսը շատ ու շատ հետազոտողների կարծիքով գործնականում կրկնում էր աստվածաշնչյան պատվիրանները։ Եվ պատահական չէ, որ այդ կոդեքսը շատ լավ աշխատել է տարիքային գրեթե բոլոր խմբերում, ոչ միայն երիտասարդության, այլև միջին և միջինից բարձր։ Ընդ որում կուսակցական տոմսը համարժեք է եղել անձի արժանապատվությանը, ինքնությանը, գերիեսին, ներքին ցենզուրային, հա, և եթե մարդում զրկել է կոմունիստական կուսակցական տոմսից, դա հավասարազոր է եղել կաթվածի, կաթված հոգեբանական դաշտում, նաև կաթված բարի բուն իմաստով։ Այսինքն կար հստակ գաղափարախոսություն, որը մանիպուլյացիայի ուժով գործում էր։ Բայց հիմա գաղափարախոսական դաշտում կան չհստակեցված խնդիրներ, կան չհստակեցված արժեքներ, որոնք հենց մեր հանդիպումների ընթացքում, քննարկումների ընթացքում մենք կփորձենք բացահայտել։ Ուզում եմ նշել, որ ներկայիս այդ արժեքները, որոնք համարվում են ավանդական, իմ կարծիքով դրանք հակաքրիստոնեական և գլոբալիստական արժեքների բնույթ ունեն և դրանք լրիվ հակաքրիստոնեական դրույթներ են պարունակում։ Դուք նկատի ունեք եվրոպական արժեքները։ Գիտեք, մի քիչ խիստ եք դատում, եվրոպական արժեքները իրականում կույր ընդօրինակելն է, որ վտանգ է։ Կան այնտեղ արժեքներ, օրինակ ժողովրդավարացման փորձը, որ մենք շատ լավ կարող ենք վերցնել և տեղայնացնել, բայց միշտ չէ, որ պետք է եվրոպական արժեքները մենք կույր ընդօրինակենք ու տեղայնացնենք, եթե հատկապես այն չի համապատասխանում մեր միջավայրի իրականության արժեհամակարգին։ Օրինակ, մենք ունենք ազգային այնպիսի արժեքներ, ես չեմ ասում ներկայացող արժեքները, որոնք շատ լավ հոգեբանական պաշտպանության կառույց են իրենցից ներկայացնում։ Այսինքն, եթե մենք կարողանում ենք շատ լավ մեր ազգային եղած գերապատվելի արժեքները պահել, մենք հոգեբանորեն պաշտպանված ենք։ Միշտ չէ, որ պետք է եվրոպական արժեքները կուրորեն տեղայնացնել, լոկալիզացնել, դա կարող է անշրջելի արատավոր հետևանքներ ունենալ։ Իսկ ցանկացած ազգ ունի իր ազատական արժեքների համակարգը, մենք առավել ևս որպես ակմե ազգ, մենք պետք է կարողանանք, գուցե նաև ռոմանտիկ թվա, բայց գլոբալիզացվող աշխարհում փոքր ազգերը իրականում ունենում են բան տալու, և մենք այդ ազգերից ենք։ Օրինակ, Եվրոպայում ընտանիքի ինստիտուտը կորչում է, բայց մենք ունենք ընտանիքի
շատ հրաշալի մոդել։ Եվ եթե ինձ հարցնեք, մենք բան ունենք գլոբալիզացիային տալու, ես կշրտեմ մեր ազգային ընտանիքի մոդելը, որը պետք է պահպանվի, որը եւս այնքան էլ, ասենք, հուսալի եւ հոգեբանորեն նպաստավոր վիճակում չէ։ Արժեքները պետք է այնպես կիրառենք, որ կարողանա ենթարկվել մեր իրականության փորձությանը։ Եթե ստացվում է այնպես, որ արժեքները ներ ենք մուծում, բայց դրանք չեն դիմանում մեր իրականության փորձությանը, մենք ամերիկացի քաղաքագետ Պշևորսկու կարծիքով հայտնվում ենք մի հատակում, որտեղ չգիտենք միջև երբ շունչները սպահել։ Իսկ եթե մենք չգիտենք որքան շունչները սպահենք, երբ ենք ազատվելու, սա բերում է ճգնաժամի, հոգեբանական շատ լուրջ վիճակի, որը իսկապես նաև հոգեկան եւ նյարդահոգեկան կայունությանը կարող է ազդել ձեր։ Ինչպիսի հոգեբանական եւ հուզական վիճակում է հայտնում մարդը, երբ փորձում է իր սեփական ազգային արժեքները խախտել եւ ինտեգրել այնպիսի արժեքներ, այսինքն օտար կամ արևմտյան արժեքներ, որը չհամապատասխանում տվյալ երկրի կամ հասարակության մենտալիտետին։ Շատ լավ հարցադրում է, որովհետեւ մեզ մոտ քիչ չեն Թուրքիայում հանգստացողների թիվը։ Եթե մարդու բազային պահանջմունքներում սոցիալական պատկանելության պահանջմունքը առանցքային տեղ է գրավում, այս սոցիալական պատկանելություն, այսինքն որ ընտանիքի են պատկանում, որ հասարակությանը, որ ազգի, որ ցեղի, եթե ես այդ պատկանելության զգացողությունն իմ մեջ թուլացել է, դարձել է, աղավաղվել է իմ դիմագիծը ազգային, ով եմ ես, իմ արմատները, ինչի եմ ես պատրաստ, հա, սկսում է մի երևույթ, որը կոչվում է էթնոֆիլիա, այսինքն ես պատրաստ եմ նսեմացնել սեփականը ուրիշների սիրելու համար, ես պատրաստ եմ, այսպես ասած, ազգային այլասիրությամբ զբաղվել, մի բան, որ հատկապես վտանգավոր է ոչ պատերազմ եւ ոչ խաղաղություն ապրող երկրների համար, այսինքն մենք իրավունք ունենք էթնոֆիլիայով այլ ազգասիրությամբ տարապել, եթե եւ նոսրացնել մեր ինքնության կառույցը, փոքրացնել, եւ դա հիմա ազգային գաղափարախոսության, հստակ գաղափարախոսության բացակայության պայմաններում, այլ չգիտես ինչու, եւ օտարամուտ արժեքների արագահոս ներմուծումներով եւ հասարակության բուրըն փոխակերպումներով եւ տեղեկատվության հախուրն հոսքերի ազդեցության տակ իսկապես ձևավորվում են ձեր ասած անհատները, բայց մենք պետք է ամեն ինչ անենք, որովհետեւ էթնիկական ինքնագիտակցություն ունենալ նշանակում է քո մեջ գրել ազգին, լինել էթնոգիր, իսկ եթե ես էթնոգիր եմ, ես շատ լավ գիտակցում եմ իմ հայրենիքի սահմանները, իմ հայրենիքը, ես շատ լավ հոգեբանական նույնացման մեջ եմ հայրենիքիս հետ, ես գիտեմ ով եմ, հանուն ինչի պայքարել, հանուն ինչի զոհել ինձ, հա, ինչ զողողություններ անել, եւ արդյոք ես պատրաստ եմ, ինչպես դա անում էին կոմունիզմի շինարարները, հա, ամեն ինչ կրկոտությամբ ու նախանձախնդրությամբ, իսկ արդյոք ես ունեմ քաղաքական գրագիտության արժեք, որն է այդ արժեքը, արդյոք ես այսօր կարող եմ եւ գիտեմ ինչ անել, ինչ եմ պատրաստ անել իմ ազգի համար, պատահապաշտ եմ, արդյոք ես կողմնակալ եմ, թե զերծ է իմ պահվածքը պայմանականություններից, եթե մենք տարալուծվում ենք ընդհանուրի մեջ, ձեր ասած, մենք կորցնում ենք մի շատ կարևոր որակ դիմագից, որով մարդու հոգեկան աշխարհը եւ սիրտը առողջ է տրոփում, ինքնության հաստատումը ադրբեջանցիների համար նույնիսկ մարտահրավեր է, եւ համարձակվում եմ ասել, որ ադրբեջանցիների ինքնությունը, որը խարսվում է ուժեղ արժեհամակարգի վրա, չէ՞, դա է հենց պատճառը եւ բոլոր նրանց ռազմական զախողումների, եւ արցախյան պատերազմի հետո ապրիլյան քարոռիա պատերազմ, հետո վերջերս Մարտոնու պաշտպանական շրջանի սահմանային հատվածի ձախողումները, այս ամենի հիմքում զուտ ինքնության եւ հստակ աքսիոլոգիայի արժեհամակարգի պակաս է։ Եթե ես չունեմ նախնիների վարքային էտալոն, ինչը հայերիս մոտ նախանձելի վիճակում է, եթե ես չունեմ նրանց հետ հուզական ամուր կապ, եթե իմ ազգային հիշողության մեջ չկան լավ բովանդակություններ, որ ինձ իմպուլսներ են հաղորդում, նժդեհը նշում է մեռելների հրամանների մասին, այսինքն թանկ մեռելների, նրանք, ովքեր հանուն գաղափարի են ընկել, իսկ մեր հողը սրբացած է, շատ թանկացած է այդ մեռելներով, նրանք հետայսուևս Ադրբեջանի բոլոր
ռազմական, ռազմատենչ ձախողումները տրամաբանորեն, ըստ մեր գիտական ենթադրությունների, պետք է ձախողվեն, որովհետև այնտեղ գրվելու համար չկա ոգի, արժեհամակարգ, ինքնություն. Նույնիսկ վերջերս պատգամավորը ադրբեջանցի կասկածի տակ էր դրել, ինքը թուրք է, թե այսինքն տոպոնիմի հարց, այսինքն Ադրբեջանը տեղանք է, եւ ոչ թե մեր ասած հայրենիքը, որը սոս աշխարհագրական չէ, այլ նաեւ հոգեվոր պետք է լինի։ Ֆրեմուս սովետական գաղափարախոսությունը ընդհանրապես ակտիվ կերպով ռոպագանդվում էր, հա, տարբեր ոլորտներով, ասենք նույնիսկ այդ հեքիաթները, նույնիսկ տարբեր միջոցառումները ակտիվ կերպով իրենց գաղափարախոսությունն էին ռոպագանդում։ Նաև ինչպես թուրքական, օրինակ, այդ սերիալները լավ ձևով, ճիշտ կողմով ռոպագանդում են իրենց, այսպես ասած, արժեքները։ Իսկ մեր հայկական ոչ ոլորտում է կատարվում է գաղափարախոսությունը, որտեղ է դա ցույց տվում, ասենք նույնիսկ սերիալներում մենք դա չենք տեսնում, որտեղ կարող ենք կինոարվեստը ցավոք սրտի հայկական եթերի չունի եւ չի գրում, օրինակ, հայկական ընտանիքին բնորոշ արժեքները։ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը, նաեւ մեր Արցախի հանրայինը, որոշ իրենց շատ ու շատ ծրագրերում արժեքային համակարգ ամրապնդում են։ Օրինակ, կարող եմ ասել, թե կուզ մեր շենը հաղորդումը, հա, եւ էլի կան նմանատիպ հաղորդումներ, որտեղ մեր տեսակն է, մենք ենք մեր ակունքներն են, բայց ցավոք սրտի սերիալներում կա շատ ագրեսիա, կա շատ լարվածություն, նևրոզային վիճակ, որը հատկապես վտանգավոր է Արցախի բնակչության համար, հաճելի չէ, որտեղ ցանկացած հետ պատերազմյան շրջանում նևրոզային տրամադրությունների ֆոն ստեղծվում է։ Ինչպես եք վերաբերվում ազգային արժեքների եւ ժամանակակիցի միահյուսմանը, արդյոք դրանք խեղաթյուրում են ազգային արժեքները, թե կարող են պաշտպանել դրանք։ Հիմա երիտասարդներն իսկապես սոցիալականանում են, ինքնահաստատվում են հին արժեքների ոնց որ փչացման եւ նոր սոցիալական հարաբերությունների հաստատման միջակայքում։ Կան իսկապես արժեքներ, ազգային հին, ձեր ասած, որոնք արխայիկ են եւ չեն դիմանում ժամանակի փորձությանը։ Միշտ չէ որ պետք է ասենք օտարանալ, օտարվել, հեռանալ ժամանակակից հասարակությունից, հա։ Մենք պետք է կազմակերպված լինենք մեր վարքի մեջ այնպես, որ եկող արժեքները, մեր թափանցող, որ հախուռն հիմա շատ-շատ են, չկարողանան մեզ օտարացնել մեր տեսակից։ Մենք սա ենք մեր դիմագծից, մեր որակներից, մենթալիտետից, հա, եթե դրանք սպառնում են այդ արժեքներին, դրսից ներթափանցածը, ապա մենք կարող ենք տարածքներ զիջել, ոչ թե բարի բունի մաստով, այլ հոգեբանական դաշտում, հայտնվել ճգնաժամային վիճակում, դիֆուզ, անորոշ վիճակում, անոմիկության գնահասարակությունը, մենք չկարողանանք կանխատեսել ապագա, տեսլականներ կառուցել։ Միշտ հիշեք, որ ցանկացած արժեք պետք է իննպաստ ծառայեցնենք մեր ունեցած ազգային արժեհամակարգին։ Եթե դա խանգարում է, այն պետք է թրատել։ Մենք պետք է շատ լավ հստակեցնենք ձեր երիտասարդների բարոյականության ու գործելակերպի սահմանները։ Իսկ դա արվում է, եթե մենք շատ լավ ճիշտ արժեքներ ենք ճանաչում։ Ես ակամայից հիշեցի Ռոմի Ֆրանցիսկոս Պապի այցը հունիսին Հայաստան, եւ նրա խոսքը, որը ուղերձ էր աշխարին, եւ այդ ուղերձ պետք է լինի նաեւ մեզ, որտեղ նա Հայաստանը դիտում է ոչ թե երկիր, այլ աշխարհ, եւ այդ աշխարհը խարսված է ոչ թե, ըստ Ռոմի Պապի, ոչ թե մաթեմատիկական առազգական տվյալների վրա, այլ խարսված է հոգևոր վեհ մարդասիրական, վսեմ մարդասիրական, կրոնական, կրեատիվ, ինտելեկտուալ, բարձր արժեքների վրա։ Պապը իր այցը վերնագրել է որպես ուխտագնացություն, իսկ ուխտագնացությունը կատարում են սրբավայրերում։ Հաջորդիվ մենք կփորձենք միասին քննարկել ինքնության հետ կապված հարցեր, ինքնություն, որը հոգեկան առողջության հիմքերից է։ Կհանդիպենք իրական արժեքներ բացահայտելու ակնկալիքով։ Նորից ու կրկին ասում ենք ողջույն Արցախ եւ բարև հանրային հեռուստատեսության հավատարիմ հեռուստադիտող։
Ուղիղ եթերում շարունակում ենք մեր աշխատանքը, եթերային ձերուղակիցը ողջույն Արցախ նախագիծն է, իսկ ստուդիայում են Անին և Հունանը։ Այո, ասում են հայրենասիրությունն այն չէ, երբ անընդհատ ասում ես, ես սիրում եմ իմ երկիրը։ Հայրենիքի հանդեպ սերն ավելի է իմաստավորում, երբ արարում ես աշխատում հանուն քո երկրի, ընտանիքի, քո բանակի ու զինվորի բարեկեցության համար։ Եվ տղինը մեջ բերել ազգային հերոս Մոնտեավոյի խոսքը. «Իմ կենացը խմելու փոխարեն գործ մերեք հայրենիքի համար»։ Եվ այս խոսքը թևավոր արտահայտություն է դարձել եկող սերունդների համար, շատերի համար նույնիսկ կյանքի կարգախոս։ Իսկ հայրենիքի հանդեպ սերն արտահայտում է առաջին հերթին երկրում մնալով, շնացնելով և վտանգավոր պահին նրա թիկունքում կանգնելով, ցավոք շատ հաճախ ստիպված կյանքի գնում ենք պաշտպանում երկիրը։ Այդպես եղավ նաև ապրիլին, երբ երկրի համար ամենաբախտորոշ իրավիճակում փոքրիկ Արցախն իր շուրջը հավաքեց համայն հայությանը։ Զինվորի կողքին կանգնելու պատրաստակամություն հայտնեցին մեծ ու փոքր, կին ու տղամարդ, և նրանցից մեկն էլ այսօրվա մեր զրուցակիցն է, ով ռազմագործողություններից հետո որոշեց շուտափույթ ամուսնանալ։ Ներկայացնենք մեր հյուրերին նորաստեղծ ընտանիք, Արցախի ազատամարտիկների միության, հայրենաց պաշտպան հասարակական կազմակերպության ղեկավար Հարութ Մնացականյան և կինը Սոնյան։ Բարի երեկո։ Ողջույն ձեզ։ Շատ ուրախ ենք, որ այսօր մեր դիտաղավարում եք և հետաքրքիր զրույց է սպասում մեր հեռուստադիտողի համար և կարծում եմ նաև ինչ-որ տեղ կլինի զրույցը դաստիարակչական։ Հուսանք։ Այսօր խոսելու ենք ընտանեկան արժեքներից, ձեր ընտանիքը դեռ 1 տարեկան էլ չկա, բայց արդեն սոցցանցերից ձեզ ճանաչում են և նաև գիտեն մատանիների մասին, ովքեր են Կարեն և Նատալիա Նանումյանները։ Նանումյանների ընտանիքը վրացահայ ընտանիք է, Կարենը ինքը արմատներով Արցախից է, նրանք արդեն մի քանի սերունդ ապրում են Վրաստանում, մասնավորապես Թիֆլիսում, և երբ ապրիլյան պատերազմը սկսվեց, ամբողջ հայությունը, վրացահայերը նույնպես, փորձում էին օգնել Արցախին, և մի բարեգործական միջոցառման ժամանակ Նանումյանների ընտանիքը որոշեց, մասնավորապես Կարենը առաջինը նախաձեռնեց, որպեսզի իր և Նատալիայի ամուսնական մատանիները ուղարկվեն Արցախ, և պայմանը այսպիսին էր, այն երիտասարդը, ով առաջինը դիրքերից իջնելով որոշի ամուսնանա, հենց այդ ընտանիքին էլ տրվի մատանիները, ուրեմն մատանիները փոխանցվեցին Արցախի թեմի միջոցով եկան Արցախ, և երբ արդեն պատերազմն ավարտվել էր և դիրքերից իջնելով արդեն որոշելի էր ամուսնության օրը, իսկ դա ընդամենը 1 շաբաթվա ընթացքում այդ բոլոր գործողությունները տեղի ունեցան, մեր ընտանիքի հոգևոր կնքահայրը, Սամվել Սարգսակյան Մկրտչյանը, որոշեց, որ այդ պատվին մեզ արժանացնի, որովհետև նրան էին վստահել այդ աշխատանքը։ Ճիշտ ասած, մեզ համար զարմանելի էր դա, շատ պարտավորեցնող, և ճիշտ ասած, մի անգամից չհամաձայնվեցինք, որովհետև նույնիսկ մենք արդեն գնել էինք ամուսնական մատանիներ, սակայն հասկանալով պահի ամբողջ լրջությունը, կարևորությունը, որոշեցինք համաձայնել պայմանով, որ մենք ինքներս կրելու ենք այդ իրենց նվիրած մատանիները և ոչ թե մեր գնաց մատանիները, և նույնիսկ Սոնյայի հետ մի փոքր բան պայմանավորվեցինք, Սոնյան ավելի մանրամասն դա կասի։ Երբ մենք առաջին անգամ ծանոթացանք Կարեն և Նատալիա Նանումյանների հետ, մենք շատ տպավորված էինք, քանի որ նրանք շատ լավ մարդիկ են, շատ համեստ, ընկերասեր, շփվող, նրանց հետ շատ հեշտ է շփվելը, և երբ նախորդ ես և Հարութ մատանիների արդեն ստանալուց հետո պայմանավորվել էինք, որ որոշ ժամանակ անց, երևի մի 15-20 տարուց, մենք էլ այդ նույն ավանդույթը կշարունակենք, և այդ մատանիները կտանք մի այնպիսի զույգի, ով պատրաստ կլինի ապրի շենացնի մեր Արցախ աշխարը, և մենք այդ մասին պատմեցինք Նանումյանների ընտանիքին, և նրանք նույնպես մեծ սիրով համաձայնվեցին, հա, նույնիսկ ուրախացան, որ այդպես է լինելու։ Շատ լավ։ Կարենը վիրահայ է, իսկ Նատալիան ազգությամբ ռուս է, թե չէ։ Այո, Նատալիան ազգությամբ ռուս է, սակայն բնավորությամբ, իր հայերենի իմացությամբ կարելի ասել, որ հայ է։ Նա նույնիսկ շատ լավ գիտի հայկական խոհանոցը, մենք զրույցի ընթացքում նա ինձ նույնիսկ ասաց մեր ավանդական ժենգյալով հացի բոլոր բուսատեսակները։ Կարենից է սովորել։ Հայկական երգեր է ասում, և այլան, այդպես լրիվ հայ։
մի խոսքով։ Կարևորը նաև քրիստոնյա կրոնն է ազգային։ Եթե հիշում եք, Արցախում մրցույթ է անցկացվել երկրի համախորագրով Շուշիում, նրանք այնտեղ ներկայացնում էին վրացական խոհանոցը եւ պատկերացեք, եւ վրացական խոհանոցին են տիրապետում, եւ ռուսական, եւ հայկական, եւ Կարենը եւ Նատալիային այնտեղ ներկայացնում իրենց թիմը։ Շնորհակալություն Կարենին եւ Նատալիային։ Շնորհակենք մեր զրույցը, Փաստորեն Ահա, այդպես պատմական մատանիների հասցեատերը դարձակ դուք։ Հարութ Ապրիլյան, պատերազմի առաջին օրերին Հայրենաց պաշտպան հասարակական կազմակերպության երիտասարդները հենց առաջին իսկ օրից կամավորագրվեցին եւ պատրաստակամություն հայտնեցին զինվորի կողքին կանգնելու։ Դուք նրանց հետ շտապեցիք էպիկենտրոն ռազմագործությունների։ Այո, իսկ այդ օրերին Սոնան զբաղված էր հարսանիքի նախապատրաստական աշխատանքներով։ Կկիսվեք այդ տպավորությունների մասին։ Փաստորեն հարսանիքի օրը, եթե չեմ սխալվում, նախապես որոշված էր, հարսանիքի օրը նախապես որոշել էինք, ապրիլի 7-ին էինք որոշել Մարիության գեղեցկության տոնին նվիրված, բայց ստացվեց այնպես, ինչպես ստացվեց, ապրիլի 2-ը փոխեց ամեն ինչ եւ նույնիսկ ժամանակ էլ չկար ընդհանրապես հարսանիքի մասին մտածելու։ Եվ երբ պատերազմը արդեն սկսված էր եւ արդեն ամեն ինչ հասկանալի էր, որ սա սովորական մի քանի օրվա բան չէ, այլ այդ օրերին ընդհանրապես հարսանիքի մասին չէի մտածում, մտածում էի, որ Հարութը կգա, մի փոքրիկ սեղան կգցենք, մոտիկներով կհավաքվենք, այսպես կգնամ Հարութի Հարութենց տուն, բայց ճիշտ ասած ես շատ էի երազում հարսանեկան շորով մտնել եկեղեցի, բայց չնայած դրան արդեն համակերպել էի այդ մտքի հետ, որ ոչ հարսանիք բան ոչինչ չի լինելու։ Բայց հարսանիքի եկավ թեպետ մեկ ամիս ուշացումով, բայց երկու ամիս։ Նախատեսել էինք ապրիլին, ապրիլի 7-ին անցկացրինք հուլիսի 7-ին, որովհետև մինչև հունիսի 30-ը մենք դեռևս դիրքերում էինք, մասնակցում էինք ինժեներական աշխատանքների եւ հունիսի 30-ին դիրքերից իջնելով մեկ շաբաթվա կտրվածքով նախատեսեցիք եւ կազմակերպեցիք։ Պսակադրություն տեղի ունեցավ Շուշիի Ղազանչեցոց եկեղեցում, Հարութը զինվորական համազգեստով էր, իսկ Սոնան հարսի շքեղ շորով։ Բոլորը խոսում են այն մասին, թե ինչպես են աղջիկները երազում սպիտակ շոր հագնելու մասին, ոչ ոք չի խոսում այն մասին, թե ինչի մասին երազում տղաները ընդհանրապես, եւ ես միշտ երազում էի հենց զինվորականի, առավելես վերջին տարիներին ես ինքս իմ մեջ կարևոր խորհուրդ էի զգում այդպիսի արարք անելու, որովհետեւ ինձ համար դա ուղղակի հարուստ չէր ամուսնանում, այլ առհասարակ հայ մի երիտասարդ, ով որոշել է անկախ ամեն ինչից մնալ Արցախում, անկախ պատերազմից, այլ հանգամանքներից մնալ Արցախում, ընտանիք ստեղծել, եւ բոլորս գիտեք, որ ընտանիքը հասարակության երկրի բնականոն բջիջն է, եւ եւս մի քարա վերածնել մեր երկրի շինարարության գործում։ Եվ երբ մի անգամ Արցախ պրեսը հարցազրույց էր վերցնում, հարցին ինչ ես արել, ամենամեծ բանը, որ հայերենի համար արել ես, ես ասացի, ամուսնացել եմ։ Դա շատ ճիշտ նախապայման է։ Հարութ, դիրքերից հետո արդեն ամուսնացաք, դրանից հետո դուք եւ շատ երիտասարդներ արժանացան պետական պարգևների։ Հայ երիտասարդը ըստ ձեզ ակնկալում է պարգև հայրենիքի հանդեպ իր պարտքի դիմաց։ Երբ ապրիլի 2-ին գիշերը արդեն իմ ընկերներս տեղեկանալով իրավիճակի մասին զանգում էին ինձ, պատրաստակամություն հայտնում ցանկացած պահի դուրս գալ խմբի հետ եւ մեկնել սահման, ոչ ոք ոչ մի ակնկալիքի մասին չէր մտածում, միակ ակնկալիքը թերևս կենթանի ողջ վերադառնալն է եւ մեր հայրենիք հակառակորդին չտալն է։ Եվ երբ արդեն եկավ պահը պատերազմից հետո նաև պարգևատրումների, դրամական խրախուսումների, իհարկե դա ուրախացնում էր մեր երիտասարդներին, սակայն վստահ եմ, որ ինձանից սկսած մնացած երիտասարդները նույնպես ոչ ոք այդ ակնկալիքով չեր մեկնում առաջնագից։ Այդ պարգի զգացում կար փաստորեն։ Իհարկե։ Լավ, շնորհակալություն, իսկ հիմա անցնենք բլից հարցերին։ Մենք պատրաստ ենք, արդեն ավանդույթ ենք դարձել ես Սևանին։ Բլից հարցերի հարցերն են, չէ՞։ Ուղղակի կարճ հարց ու պատասխան, մի փոքր բացահայտելու համար։ Ընդեմ։ Հարութ, հարցերս ուղում եմ ձեզ, համաձայն եք, բոլոր կանայք գեղեցիկ են։ Պատահական չեն ասում գեղեցիկ սերենդերի կարացիչներ, այո, իհարկե բոլոր կանայքը գեղեցիկ են, յուրովի ամեն մեկը ունի իր յուրահատկությունները, գեղեցկությունը, եւ կարծում եմ, որ
պետք է նրանց այդ մասին հաճախ ասել, որովհետև գիտեք չէ, աղջիկները ակաժներով են սիրում եւ պետք է նրանց այդ մասին անընդհատ հիշեցնել։ Իսկ ով է ձեզ համար ուժեղ կինը։ Ուժեղը այն կինը, ով պատրաստ է իր տղամարդու հետ միասին հաղթահարել կյանքի ցանկացած դժվարություն, ով անկախ ամեն ինչից իր տղամարդու կողքին պատրաստ է իր կարծիքը արտահայտել, որովհետև մենք սովոր ենք, երբ տղամարդը պետք է միայն իր կարծիքը արտահայտի եւ բոլոր որոշումները այդպես կայացվեն, սակայն ես վստահ եմ, որ իսկական կինը կարող է ամուսնուն ենթարկվելով անդերց իր հաստատուն կամքը արտահայտել եւ ամեն ինչ հավասարակշռության մեջ պահել։ Եվ ինչ կասեք ին տղամարդ հարաբերություններում հավասարության մասին։ Գիտեք, կնոջ դեր իրականում շատ ավելի մեծ եմ ես գնահատում ընտանիքի պահպանման, այդ հավասարակշռության պահպանման գործում, որովհետև եթե արտաքին պատը տղամարդն է, ապա ներքին սյունը դա կինն է, ում ուսերին է հենց ընտանիքի ամբողջ բեռը, այդ հավասարակշռությունը պահպանելու, այդ ծանրաբեռնված տղամարդու կողքին լինելու, հույս տալու գործում, կարծում եմ, որ հայ կինը առավել եւս դրան ընդունակ է եւ պատահական չէ, որ աշխարհի բոլոր տղամարդկանց հարցումների արդյունքում հենց հայ կինը որպես ընտանիքի մոր կնոջ կերպար առաջին տեղն է զբաղեցնում։ Հարութը ինչը երբեք չի ների։ Եվ ընկերության մեջ, եւ տղամարդկին հարաբերությունում ընդհանրապես ես չեմ ների դավաճանությունը։ 20 տարի հետո ձեզ ինչպիսին եք պատկերացնում։ Հաճախ ես ինքս ինձ տալիս եմ այդ հարցը։ Պատկերացնում եմ ընտանիքի հայր, իսկ այդ ընտանիքը պետք է մանուկներով լեցուն լինի։ Դա ամենամեծ երազանքս է։ Քանի որ նորահաստատ ընտանիք եք, մենք դա ձեզ մաղթում ենք։ Քանի որ մեր ժամանակը շատ սուղ է, արագ-արագ Սոնյայի հետ բլից հարցերը։ Ընկերության մեջ, Սոնյա, ինչն է կարևորում եւ գնահատում։ Ընկերության մեջ ամենաշատը գնահատում եմ ազնվությունը եւ վստահությունը։ Շատ լավ։ Կյանքում ձեզ տրված ամենամեծ նվերը։ Կյանքում տրված ամենամեծ նվերը ինձ մատուցել է հենց կյանքը եւ նա նստած իմ կողքին։ Շատ լավ։ Հանկյանալի պատասխան։ Կարճի բովանդակալի, ձեր սիրած հեքիաթը։ Սպիտակաձյունիկը եւ 7 թզուկները։ Շատ լավ։ Եթե մի օր թեկուզ երազում հանդիպեք ոսկե ձկնիկին, ինչ կխնդրեք նրան։ Ոսկե ձկնիկից կխնդրեի ամբողջ աշխարհին եւ հատկապես մեր Արցախ աշխարհին խաղաղություն եւ իհարկե առողջություն բոլոր մանուկների։ Իսկ ինչպես եք պատկերացում ձեզ 20 տարի հետո։ Դա ինչպես Հարութը ասաց։ Բազմազավակ։ Բազմազավակ, այ ավանդական ընտանիքի մայր։ Եվ համաձայն եք, գեղեցիկ է այն կինը, ով սիրված է։ Իհարկե բոլոր կանայք էլ գեղեցիկ են, բայց սիրված կնոջ աչքերից մի ուրիշ տեսակի արևեջ առագայթում եւ լրիվությամբ համաձայն եմ այդ տեսակետի հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ հաջողությունների համար, շնորհակալություն։ Իսկ որպես վերջաբան, սիրելի բարեկամներ, ուզում եմ եթերաժամը եզրափակեք Անիի ամենասիրելի ասույթներից մեկով։ Կինն ամենաթույլն է, երբ սիրում է, եւ ամենաուժեղն է, երբ սիրված է։ Այո։ Արիխ Օստերֆելդն ասել։ Եվ գիտես ճիշտ է ասել։ Սիրելի կանայք, մաղթում ենք, որ միշտ լինեք գեղեցիկ, խնամված եւ անպայման սիրված։ Իսկ իջեցնենք, որ տեղավարում ենք Հիրուն Կալելայքինգ, հայրենիաց պաշտպան, հասարակական կազմակերպության ղեկավար Հարութ Մնացականյանին կնոջ Սոնիայի հետ։ Հիշեցնենք նաեւ, որ մեր գործընկերն է Pink Rose ծաղկի սրահը, իսկ այս բանին ձեզ հրաժեշտ տալով եթերաժամը շարունակում է Իմ իրավունք է ջայո։ Մինչ նոր հանդիպում։